Ազգային ժողովի խմբակցություններում չընդգրկված պատգամավոր Իշխան Զաքարյանը 2023 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք պատգամավորը հայտարարագրել է միասնական սեփականության իրավունքով 3 հողամաս, որոնցից մեկը Արարատի մարզի Լանջազատ, իսկ երկուսը Կոտայքի մարզի Հացավան համայնքում են։ Գույքերը տարեվերջում պահպանվել են։ Բացի այդ, նա հայտարարագրել է նաև մեկ նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն Երևանի նոր վարչական շրջանում, որին փաստացի տիրապետում է 90 նորից ավելի։ Որպես տարեկան եկամուտ Զաքարյանը հայտարարագրել է 6.384.780 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, ինչպես նաև 743 եվրո և 98 դոլար ստացված փոխառություններ ԱԳՎԱ բանկից։ 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 71.903 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 2.600.000 դրամ, 6.500 դոլար և 25.500 եվրո։ Պատգամավորի կինը Գայանե Սողոմոնյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է միասնական սեփականության իրավունքով մեկ բազմաբնակարան բնակելի շենք Երևանի կենտրոնում, որը տարեվերջում պահպանվել է։ Նա ևս հայտարարագրել է մեկ նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն Երևանի նոր վարչական շրջանում, որին փաստացի տիրապետում է 90 նորից ավելի։ Որպես շարժական գույք Սողոմոնյանը հայտարարագրել է 2012 թվականի արտադրության Lexus Magnis-ի ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտը հայտարարագրել է 2.432.795 դրամ աշխատավարձ, 295.000 դրամ քաղաքացիա իրավական այլ պայմանագրերից ստացված եկամուտ և 20.900.000 դրամ շահաբաժին Վարդանանք կրթահամալիրից, 618.810 դրամ աշխատավարձ Երևանի պետական համալսարանից և 43.530 դրամ աշխատավարձ Կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոն հիմնադրամից։ Սողոմոնյանը 100% բաժնամաս ունի Վարդանանք կրթահամալիրում, նաև 7.209.800 դրամ և 5.622 դոլար ավանդ բանկում։ 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 600.754 դրամ, 2.460 դոլար և 211 եվրո, իսկ անխիկ միջոցները կազմել են 30.250.000 դրամ, 10.500 դոլար և 10.000 եվրո։ Սողոմոնյանը հայտարարագրել է նաև 3.450.000 դրամ հանգստի համար կատարված ծախսեր։